որոշեց մերժել հետապնդումը դադարեցնել ուղևորյալ միջնորդություն մերժելու որոշման դեմ դիմող Ուդոյանի կողմից։ Այս մերժումը Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանին չի զարմացրել։ Սպասում էին, որ դատարանը հենց այսպես պետք է պատասխանի իրենց բողոքին։ Դրա համար էլ այդ պահին դատարանում չէին։ Քոչարյանի գործով պաշտպանների մեկ այլ բողոք էլ երեք վերաքննիչ դատարանը մերժեց։ Դա ևս չի զարմացրել Ալումյանին։ Երեկվա տեղի ունեցածը դա իրավաբանական տեսանկյունից ծայրահեղ, ծայրաստիճան մեծ խախտում է իրանից ներկայացնում։ Շատ կոպիտ ձևով վերաքննիչ դատարանը խախտեց քրեական դատավարության ըսկրքի բազմաթիվ նորմեր։ Ասում է, բոլոր փաստարկները բավարար էին, որ Քոչարյանը երեկ ազատ արձակվեր։ Օրենքն է մեջբերում ու ասում, որ անձին չի կարող մեղսագրվել մի արարք, որ այդ գործողությունները կատարելու պահին հանցավոր չի համարվել, ու հիշում է գլխավոր նախադեպը։ 2009 թվականի դրությամբ 7 հոգի այն ժամանակվա անդիմության կարկառուն դեմքերը, Հետում Ալեքսանդր Արզումանյան, Միասնիկ Մալխասյան, Շանթ Հարությունյան և Էլիչ, մնացածի ազգանները, այսպես Սուրեն Սիրունյան, 7 հոգի մեղադրվում էին 300 հոդվածով սահմանադրական կարգը տապալելու մեջ։ 2009 թվականին սահմանադրական կարգը տապալելու հոդվածը, այդ հանցակազմը դուրս եկավ քրեական օրենսգրքի 300 հոդվածից, և դարձավ 300.1 հոդված, որը շատ ավելի մանրամասն է նկարագրում, թե ինչ է պետք հասկանալ սահմանադրական կարգը տապալելը։ Եվ 6 դատախազ դատարանում հրաժարվեցին այդ 7 հոգու մեղադրանքից, պատճառաբանությունը միայն մեկն էր, որ 300.1 հոդվածը, որը 2009 թվականին մտավ ուժի մեջ, այդ սահմանադրական կարգի տապալումը, որը հիմա մեղսագրված է Ռոբերտ Քոչարյանի, որ 300.1 հոդվածը 2008 թվականին գործող նորմի համեմատ պատասխանատվությունը խստացնող նորմ է։ Ու միայն այն ժամանակ, երբ իրենք ծանոթացել են ամբողջական մեղադրանքին, այլ փաստեր էլ են գտել, ըստ որոնց գործադրվում են ջանքեր Քոչարյանին հնարավորինս երկար կալանավորված պահելու համար։ Հիմա դատախազությունը ճիշտ հակառակն է համարում, և այդ նույն հոդվածը մեղսագրում է պարոն Քոչարյանին։ Լավ, կարելի է այս աստիճանի խտրական գտնվել։ Ինչքան շուտ մարդիկ հասկանան, ինչքան շուտ իշխանությունները հասկանան, որ այսպես չի կարելի, այնքան ավելի քիչ կլինեն այն բացասական հետևանքները, որոնք հիմա ցենս կուտակվում են ուղղակի։ Պարզել են մեղադրողները ամիսներ շարունակ դատարան են բերել միայն Արշակ Կարապետյանի ցուցմունքը Քոչարյանի դեմ ու թաքցրել են մյուս 12 ցուցմունքը, որոնք հերքում են Կարապետյանի խոսքը։ Բավարար չէ, որ դատավորը ուղղակի լավ իրավաբան լինի, լավ դատավոր լինի, լավ մարդ լինի, որ այս ստեղծված իրավիճակում, որպեսի դատավորը կայացնի օբյեկտիվ որոշում կոնկրետ պարոն Քոչարյանի գործով, ինքը նաև պետք է լինի հերոս, և պարոն Քոչարյանը հենց այդ էլ ասաց։ Ալումյանը ենթադրում է, որ իրենց բողոքները էլի կարող են մերժվել, միևնույն է, նոր քայլեր ձեռնարկելու են։ Շատ անսպասելի քայլերի ենք պատրաստ, շատ անսպասելի ու շատ կազդեցիկ քայլերի ենք պատրաստ, ուղղակի չենք ուզում խնդիրը հասնի դրան։ Դեռ չի ասում ինչ, բայց խոստանում է առաջիկայում կբացահայտեն, թե ինչ խողովակներով են Քոչարյանին անազատության մեջ պահելու պատվերները հասնում դատավորներին։ Օքսանա Հայրապետյան, Ջուլետա Մարկարյան, Հայլուր։